103 պետության մեջ մենք ամենալավն էինք, ասեմ ինչի, ճիշտ է, մենք ասենք առաջինի չէինք, հա, առաջինի չէինք, բայց խո Չինաստանից էլ լավն էինք, նրանք 5 բերին 1-2-ը, ընդամենը 2 անգամ են շատ բերել, բայց իրանք քանակով մեզից 100 անգամ են, որը մարդաքանակի բաժանես նրանք ոչինչ չեն բերել։ Նրան Անդրեյան, յուրաքանչյուր մարդ ունի ուժերի սահմանը, հիմա ձեր կարծիքով Լաշատ Ալախազեն հասել է այն սահմանին, թե կարող է երազանցել ու թե մարզիկները, ասենք կոորդինացիան հնարավորությունը հավասարվել։ Ուրեմն Ալախազեն այնպիսի մարդկային տեսակ է, այդպես ասեմ, որ նրա սահմանը դեռ նկատել, տեսնել չի, հնարավոր չէ, իրենք անձամբ իրենց մարզիչները և անձամբ ինքը, ինքն էլ դրան չի կարող ասել, պլյուս դրան, հիմա ես ձեզ ասեմ Գոռի իրենց հարաբերությունների մասին, եթե վերցնեիք արդյունքների տեսակետից, անկախ նրանից, թե Լաշատ Ալախազեն ինչքան է բարձրացնում, Գոռը մրցումների ժամանակ անընդհատ ավելացնում է 9 կիլոգրամները, այսինքն նրա լավագույնն եղել է 211, հիմա արեց 212, չնայած 13-14 էլ ուղարկեիք, կբարձրացներ, բայց դա տակտիկական խաղ է, և հանկարծ մարզիկ է, մի բան ուներ, Լաշայետ ինքը լներ իրեն տեղում։ Երկրորդը, հրում վարժությունն է, երբևիցե 247 չէր բարձրացել, այստեղ բարձրացրեց, արդյունքը բարելավում է, տեսեք, աշխարհի առաջնության ժամանակ, առանց քաշվելու, առանց վարանելու, առանց վախենալու հակառակորդից, այնպես որ հույս ունենք, որ պետք է գա ժամանակը, որ մենք կարողանանք իսկապես ձեռնոց նետենք։